Խնդրանք եւ պահանջ. Ուղարկավորության ժամանակ նկարահանած բոլոր նյութերը եւ կադրերը ջնջել եւ չհրապարակել։ Ինչպես նշվեց, երեխան տեղյակ չէ դեռևս։ Խնդրում եմ չանտեսել գրառումս։ Եվս մեկ անգամ խնդրում եմ ջնջել հրապարակած բոլոր նյութերը, արգելով Հայկոյի հիշատակը։ Ուզում եմ երեխան հորը հիշի միշտ կենթանի։ Շնորհակալ եմ։ Չմտածես, մեռնեմ ջանին, Սոնա Շահգելդյանը հրապարակել է իր եւ Հայկոյի նամակագրությունը։ Ինչպես արդեն տեղեկացրել ենք, մահացել է սիրված երգիչ երգահան Հայկոն։ Հայկոն ընդամենը 44 տարեկան էր։ Նշենք, որ Հայկոյի ընկերները Միքայելյան հիվանդանոցի բակից հրապարակել են տեսանյութ, որտեղ նշում էին, որ Հայկոյի առողջական վիճակում դրական դինամիկա կա։ Առավել վաղ հայտնել էինք, որ Հայկոն վարակվել էր կորոնավիրուսով, նրա վիճակը ծայրահեղ ծանր էր և նա բժիշկներին էր դիմել այն ժամանակ, երբ թոքերի 80%-ն արդեն ախտահարված էր։ Մի քանի օր շարունակ երգիչը բժիշկների հետ պայքարում էր իր կյանքի համար։ Երգչուհի Սոնա Շահգելդյանը Facebook-յան իր edge story բաժնում հրապարակել է իր և Հայկոյի նամակագրությունից մի հատված։ Նամակագրությունից պարզ է դառնում, որ այդ խոսակցությունը տեղի է ունեցել հուլիս-օգոստոս ամիսներին։ Նկարում հետևյալ խոսակցությունն է։ Սոնա Շահգելդյանը գրում է. «Լավ ես կյանքս, սաղ լավ է քո մոտ, մի հատ ինձ չգրեցիր երգեմ քրոջդ համար, ես քո երգերն եմ սիրում ու քեզ, երախուս արև»։ Որին Հայկոն պատասխանել է. «Մեռնեմ ջանին, Սոն ջան, անպայման կանենք, չմտածես»։ Սոնայի պատասխանը. «Ապրես, դու լավ ես»։ Եվ նամակագրությունը մնացել է ցավոք անպատասխան։ Նշենք, որ հայ հայտնիները սոցիալական ցանցերի իրենց էջերում գրառումներ են արել, իրենց ցավակցությունները հայտնելով Հայկոյի մահվան կապակցությամբ։ Բացառիկ տեսանյութ, ով է այն մարդը Քոչարյանի ետևում, սենսացիոն մանրամասներ։ Անահիտ Նիկոլայանն իր էջում գրառում է կատարել. «Չէ, չեմ լռելու, տարիներ անընդմեջ լռել ենք, իսկ ես քո չիկուչիկները ծիծաղել են և մեզ թալանել, անհոգի թերմացքները, Ռոբերտ Քոչողլի. Արա դու նույնիսկ հարազատի գերեզման չունես, արա քեզ չեն դաստիարակել, որ գերեզմանին գնում են գլխի կոր, այս տոր, այ կոբրա, անաստված անասուն, ինձ թվում է քեզ այդպես ես պահում, որ քո գյադա Ալիևին ուրախացնես, նշմարներ ես տալիս, բայց ինքը կողքի կանգնած մանկլավիկներին տեսեք. Վայ հողերս ձեր գլխին, պղծված ապերախտներ, այ անասուններ, դուք ռոբիտ հելն եք թելում, այ ստահակներ, վերանակ դուք վերանակ, քոչիկ դու ծիծաղեցիր հոկտեմբերի 27-ին. Դու ծիծաղում ես դատարանում այ ամբաստանյալ, այժմ էլ երաբլուր գնալիս եք ծիծաղում, անասուն, դու սկի խաչը չհամբուրեցիր, ինչ մնար խաչակնքվեիր, Ռոբերտ Քոչարյան, հերոսների արյունը քո վզին է, ամբաստանյալ, ցմահ ամբաստանյալ կոբրային»։ Նիկոլա Սարկոզին դարձավ Ֆրանսիայի նորագույն պատմության երկրորդ նախագահը, ով դատապարտվում է ազատազրկման։ Փարիզի դատարանն այսօր մեղավոր ճանաչելով Ֆրանսիայի նախկին նախագահ Նիկոլա Սարկոզին 2012 թվականի նախագահական ընտրությունների քարոզարշավի անօրինական ֆինանսավորման համար դատապարտեց նրան 1 տարվա ազատազրկման։ Նրա քարոզարշավում ավելի քան 40 միլիոն եվրո էր ծախսվել, ինչը գրեթե կրկնակի գերազանցում էր Ֆրանսիայում քարոզարշավի ֆինանսավորման համար նախատեսված շեմը, գրում է The New York Times-ը։ Սարկոզին մեղադրանքը չի ընդունում, անցած հունիսին նա դատարանին ասել էր, որ չի զբաղվել իր քարոզարշավի կազմակերպչական և ֆինանսական հարցերով։ Նախկին նախագահը դատական այսօրվա նիստին ներկա չի եղել, նրա շահերը պաշտպանում էր փաստաբանը, ով դատավճռից կարճ ժամանակ անց հայտարարեց, որ պարոն Սարկոզին կբողոքարկի այս վճիռը։ Դատավճիռն այսօր կայացվել է երկար տարիներ տևած հետաքննությունից և մայիս-հունիս ամիսներին կայացված դատավարությունից հետո, որոնք երկուսն էլ վերաբերում են 2012 թվականի Սարկոզիի նախընտրական քարոզարշավին և հիմնված էին Ֆրանսիայի ընտրական խիստ կանոնների վրա։ 66-ամյա պարոն Սարկոզին նախագահել է 2007-ից 2012 թվականներին, թեև նա այլևս ակտիվ չէ քաղաքականության մեջ և շարունակում է բախվել իրավական բազմաթիվ խնդիրներին, նա դեռևս ազդեցիկ ձայն է համարվում ֆրանսիական աչքերի համար։ Սա երկրորդ դեպքն է, երբ պարոն Սարկոզին դատապարտվում է ազատազրկման մարտին, նա դարձավ Ֆրանսիայի նորագույն պատմության մեջ առաջին նախկին նախագահը, ով դատապարտվել է իրական ազատազրկման կոռուպցիա և պաշտոնյական դիրքի չարաշահման մեղադրանքով, երբ իր դեմ հարուցված դատական գործի վերաբերյալ նա դատավորից ապօրինաբար տեղեկատվություն ստանալու փորձ է կատարել։ Պարոն Սարկոզին բողոքարկել է այդ դատավճիռը, ինչի արդյունքում պատիժը հետաձգվել է։ Սարկոզին համարվում է Ֆրանսիայի նորագույն պատմության մեջ երկրորդ նախկին նախագահը, ով առհասարակ դատապարտվել է հանցագործության համար։ Առաջին նախագահը եղել է Ժակ Շիրակը, ով մեղավոր ճանաչվեց 2011 թվականին Փարիզի քաղաքապետի պաշտոնում պետական միջոցների յուրացման և չարաշահման համար։ Նշենք, որ ֆրանսիական օրենսդրության համաձայն նախընտրական քարոզարշավների վրա ծախսերն ունեն սահմանափակ չափ տեխնատուների հավասար մրցակցային պայմաններն ապահովելու համար։ 2012 թվականի նախագահական քարոզարշավների սահմանափակումը յուրաքանչյուր տեխնատուի համար ընտրությունների առաջին փուլում կազմել է մոտ 16.8 միլիոն եվրո կամ մոտ 19.7 միլիոն դոլար, իսկ երկրորդ փուլում մոտ 5.7 միլիոն եվրո կամ մոտ 6.7 միլիոն դոլար, երկու ամենաշատ ձայներ հավաքած տեխնատուների համար, որոնց թվում էր պարոն Սարկոզին։ Իսկ կասկածները, որ նրա քարոզարշավը հատել է այդ
պայմանները առաջացել են ընտրություններից հետո դատախազները հետաքննություն են սկսել 2014 թվականին, ինչը նաև մեծ իրարանցում էր առաջացրել Սարկոզիի քաղաքական կուսակցության ներսում։ Ի վերջո դատախազները պարզել են, որ քարոզարշավի ընթացքում Սարկոզիի թիմը ծախսել է առնվազն 42 միլիոն եվրո կամ մոտ 50 միլիոն դոլար, գրեթե երկու անգամ ավելի օրինական սահմանաչափից։ Սարկոզին մեղադրանքը չի ընդունում, անցած հունիսին նա դատարանին ասել էր, որ չի զբաղվել իր քարոզարշավի կազմակերպչական և ֆինանսական հարցերով։ Արգելի պատգամավորներ, արգելի ներկաներ, որակարգային երկրորդ հարցով ձեր քննարկման է ներկայացված Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը, որը օգոստոսի 12-ին արժանացել է կառավարության հավանությանը։ Նախագիծը տարբեր հարցակներում քննարկելու առիթ արդեն ունեցել ենք, այդ թվում ազգային ժողովի տնտեսական հարցերի և ֆինանսավարկային ու բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովներում աշխատանքային ձևաչափով, նաև ընդլայնված կազմով, իսկ ահա այս պահին այն արդեն մեր տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նիստի որակարգում է։ Նախագծի կարգավորման առարկան բնակարան ձեռք բերելու, անհատական բնակելի տուն ձեռք բերելու կամ կառուցելու նպատակով ներգրաված հիպոտեկային վարկի սպասարկման համար վճարվող տոկոսները եկամտային հարկից հետ վերադարձնելու համակարգի վերանայումն է։ Նախագծի առջև դրված են երկու հիմնական նպատակներ. առաջին՝ կառուցապատման կամ քաղաքաշինական իմաստով տարածքային համաչափ զարգացմանը նպաստելու նպատակադրում, և երկրորդ՝ համակարգին ավելի ընդգծված սոցիալական նշանակություն հաղորդելու նպատակադրում։ Որպեսզի հարցի զեկույցը ավելի համապարփակ լինի, կարծում եմ արժե 1-2 րոպե տրամադրել և կարճ պատմական ակնարկ կատարել համակարգի ներդրման և անցյալ տարիների ընթացքում վերանայման մասին։ Ըստ այդմ պետք է նշել, որ համակարգը ներդրվեց 2014 թվականի նոյեմբերի 1-ից, և համակարգի ներդրման փուլում հիմնական հետապնդվող նպատակը մեր գնահատմամբ տնտեսական էր, այսինքն ակնկալվում էր տնտեսության շինարական հատվածի ակտիվացմամբ ու նաև հարակից ոլորտների ակտիվացմամբ գեներացնել տնտեսական ակտիվություն, ինչու ոչ, նաև հարկման բազաներ, բայց նաև զուգահեռաբար նպաստել բնակարանային ապահովման խնդրի լուծմանը։ Այնուհետ հարկային օրենսգրքի ընդունմամբ, արդեն ունենալով նախորդ ժամանակաշրջանի իրավակիրառ պրակտիկան և որոշակի վերլուծական արդյունքներ, որոշվեց համակարգին որոշակի սոցիալական ուղղվածություն հաղորդել, և ըստ այդմ անաձեռնարկատերերը և նոտարները համակարգից դուրս հանվեցին, ինչու, որովհետև 2018 թվականի հունվարի 1-ից անաձեռնարկատերերը և նոտարները սկսեցին վճարել շահութահարկ, ի տարբերություն մինչ այդ վճարող եկամտային հարկի, և եթե այլևս եկամտային հարկ չի վճարում, դրա վերադարձի մասին խոսելը բնականաբար արդիական չէ։ Սահմանվեց գործարքի առավելագույն շեմ 55 միլիոն դրամի չափով, և ամրագրվեց, որ այս համակարգի շրջանակներում կսպասարկվեն միայն այն գործարքները, որոնց մեծությունը չի գերազանցում նշված շեմը։ Զուգահեռաբար ներդրվեց երամսյակի կտրվածքով եկամտային հարկի վերադարձի առավելագույն չափ, որը ըստ էության հիմնված էր գործ